Այսօրվա խոսքի վերնագիրը այսպես եմ դրել, չթողնենք Աստծո Տիրոջ հայտնությունները։ Ինչի մասն է խոսքը, նախ սա պիտի ասեմ, որ այն Աստված, որին մենք պաշտում ենք, իրական է եւ կենդանի է։ Նա անձ է։ Նա երկինքի երկրի ստեղծողն է, ամեն մարդու արարիչն ու տերն է, եւ Աստված ամեն մարդու հետ իր հաղորդակցությունը ունի, բոլորի հետ։ Այլ բան է, որ Աստծո, ասենց ասած, հաղորդակցությունը, Աստծո գործը ինքը մարդը չի նկատում։ Բայց մարդը Աստծո հետ չի իր ընտրությունով, իր մտածելակերպով, գաղափարներով չկա իր կյանքում Աստված, բայց Աստված նրա հետ է։ Այսինքն, եթե մարդը Աստծուն իր կյանքից հանել է, Աստված իր կյանքից մարդուն չի հանել, տենց չի։ Եվ Աստված որպես ստեղծող, սիրող, հոգ տանող, խնամ տանող, ամեն օր մարդու հետ գործում է։ Հետաքրքիր է խոսքը, Եսայի մարգարեության մեջ ասում է, հեռվանց է երևացել Տերը։ Այսինքն շատ հեռվից Աստված ինձ մարդու հետ գործ է կատարում։ Եվ իր գործի նպատակը սա է, սրանում ներկայանում, որ մարդու համար օրեցօր հայտնի դառնա Աստծով լինելը եւ դեպի մարդուն քաշի դեպի իրեն, դեպի կյանք, դեպի փրկություն, դեպի օրհնություն, իր խնամքին, ազատի չարիքից։ Եվ ցանկացած գործ, ասենց ասեմ, թե կլինի օրինակ համար նեղությունից ազատելը, թե հիվանդության բժշկության մեջ ձեռք մեկնելը, թե ասենք ինչ-որ բանի մարդու, ասենց ասած, մարդու համար բացահայտվելը, որ մարդը հասկանում է, իր համար բացահայտվում է, լուսավորվում է կարևոր մի ճշմարտություն, որ Աստծո հետ է կապված, ծածկված բաների հավիտենության, սրանք բոլորը նպատակով է Աստված իրականացնում։ Բայց մարդը շատ հաճախ չի նկատում դա։ Շատերին տեսել ենք, խոսում ենք, ասում է, ես Աստծուն իմ նեղության մեջ պատմում է դեպքը, պատմում է իր նեղությունը, դժվարությունը, կանչել եմ, Աստված ինձ օգնել է։ Իրան թվում է, թե Աստված ուղղակի միայն օգնեց։ Այո, Աստված սիրող է, հոգանող է, կարիքը տեսնող եւ կարիքի համապատասխան այցելություն, ողորմություն անող է, բայց այդքանը չէր Աստծո գործի նպատակը։ Դա կարելի ասել այդ մարդու համար Աստծո մի հատ հայտնություն էր։ Այսինքն Աստված իրեն բան հայտնեց, դաս տվեց, որ պիտի լիներ, ասենց ասած, հետևանք թողեր նրա կյանքի փոփոխության վրա։ Դա իր ամբողջ կյանքի համար պիտի լիներ, ոչ թե այդ պահին փառք Աստծո, շատ լավ է, հանեց նեղությունից, դժվարությունից, բժշկեց, մեռնեմ Աստծուն ու գնացի ես իմ կյանքով։ Ինչ որ ժամանակ հետո անգամ, ասենց ասած, դրա ազդեցությունն էլ չկա իմ վրա։ Այսպես է, բայց այդպես պիտի չլինի մարդու կյանքում։ Այն ինչ որ Աստված որ կյանքում իրականացնում է, իր համար կարևոր է։ Իր համար կարևոր է, մեզ համար էլ կարևոր պիտի դառնա։ Դա պիտի ոչ թե միայն այդ պահի համար լինի մեզ համար կարևորված, այլ նաև մեր ամբողջ կյանքի համար է դա, որ մենք միշտ դա որպես Աստծուց հայտնություն, հայտնած բան ընդունենք եւ այդ հայտնությունով ապրենք, այդ ճշմարտությունով ապրենք, այդ ճշմարտությունով մեր կյանքը փոխվի, այսպես է։ Ոչ միայն Աստված բարություն է անում, խնամք է տալում, սիրո գործ է կատարում, մենակ այդ կարիքի համապատասխանաբար, այլ ավելի կարևոր բաներ կան, որ նաև դա պիտի ծառայի այդ կարևոր բաներին հասնելուն եւ ձեռք բերելուն։ Եվ տեսել ենք շատ ժամանակ մարդը, այո, իր ինչ-որ հարցերի մեջ բացարձակ տեսել է Աստծո ձեռքը, մեկ էլ ջերմացել է, կարծես թե ինքն էլ բան է, ասենց, որ խոսում է իր հետ, ասում է, բա այսքամից հետո խի ես կթողեմ Աստծուն, կամ այսքամից հետո խի ես չեմ գա Տիրոջը, ասենց ասած նվիրվեմ, սիրեմ, իրան պաշտեմ, բայց նայում ես մեկ էլ ժամանակը անցավ, կամած, այն իր, ասենց ասած, այդ ջերմ վիճակն էլ անցավ, այն հիշողությունն էլ կարծես թե կորցրեց այն, որ կար իր մեջ Աստծո կատարած գործի հետ կապված, գնաց իր սովորական կյանքին։ Եվ շատերի մոտ, ասենք, այդ
տիրոջ կատարած գործը մոռացվում է, անտեսվում է, այսինքն ժամանակի մեջ կորցնում են դա, բայց դա գանձ էր, հարստություն էր, դա հայտնություն էր, Աստծո ճանաչողություն էր, որ քո ամբողջ կյանքի համար է պետք ով մարդ, Աստված ամբողջ կյանքիդ համար մի դաս տվեց։ Եվ դա պիտի քո կյանքի մեջ էական փոփոխություն բերեր, այսպես է։ Բայց հետաքրքիր է, օրինակ կուզեմ որոշ օրինակներ Սուրբ գրքից բերել, որ մարդիկ կային, որ ժամանակը պատճառ դառավ, այսինքն այդ պահին, երբ որ Աստված գործեց, իրանց մոտ թարմ էր տպավորությունը, իրան կարծես թե sense այդ տպավորությունից ազդված ջերմացան, նվիրվեցին, բայց ժամանակը մի քիչ երկարեց, եկավ մի ժամանակ, ոնց որ մոռանան այն ինչ որ Աստված իրանց հետ կատարել է եւ գրացին վատ քայլեր կատարեցին։ Բայց նաև օրինակներ կա մարդկանց մասին, որ տարիներ անցան, տասնյակ տարիներ անցան, բայց այն ինչ որ Աստված իրենց որպես, ասենց ասած, հայտնության նման տվել էր, իրենց կյանքում բաներ էին տեսել ու հասկացել էին, միտք էին առել, տասնյակ տարիներ հետո այդ իրենց պահում էր եւ իրանք երբ որ գործում էին, վարվում էին, այդ հայտնությունը ամուր բռնած էին, այսինքն դրա որպես արդյունք նրանք ճիշտ էին գործում, ճիշտ էին քայլը կատարում։ Օրինակ ես կուզեմ հիշեցնեմ Սողոմոնի վիճակը, երբ որ ինքը ասենց ասած նոր թագավոր ընտրվեց եւ Աստված խոսեց նրա հետ եւ այսպես ասած ինչ որ կամեցիր դու թագավոր ես, ինչ ես կամենում, որ որպես քո Տեր Աստված ես քեզ համար կատարեմ։ Աստված խոսեց նրա հետ, գիտեք, եւ ինքը, եթե հիշում եք, ասենց ասած կամեցա, խնդրեց Աստծուց, որ Աստված իրեն իմաստություն տա, որպեսզի ինքը այդ ժողովրդի հետ Աստծո իմաստությունով ղեկավարի, վարվի եւ Աստծո առաջին հենց ուղիղ գտնվելու համար առաջերտին։ Եվ դա հաճելի թվա, երևաց Աստծուն, եւ Աստված գիտեք, որ բան արեց, նրան ավելին տվեց, չէ՞, տվեց խաղաղություն, ասեց դուք թշնամներից խաղաղություն չուզեցիր, որ քեզ համար էր, ոնց որ ասած, ես էդ էլ կտամ, հարստություն չուզեցիր, դա էլ կտամ։ Բայց անցան տարիներ, տեսնում ենք Տիրոջ խոսքը, Աստված, ասենց ասած, իր սրտի ցավը, դարդը ոնց որ ներկայացնի, ասում է, ես 2 անգամ Սողոմոնի հետ խոսեցի, բայց նա նորից ինձ չլսեց, գնաց գուրքերի ետևից։ Այսինքն Աստված հայտնապես խոսեց, եւ դա կարեւոր էր Տիրոջ համար, ես 2 անգամ ոնց որ բերան երես խոսեցի Սողոմոնի հետ։ Նա գիտեր ես ով եմ, բայց ժամանակ եկավ իր կյանքի վերջի տարիների մեջ կարելի ասենց ասել ինչ որ ժամանակահատվածում ինքը թողեց ճշմարիտ Աստծուն, գնաց իր կանանց հետ տարբեր գուրքերի էր երկրպագում։ Մոռացավ հայտնությունը, թողեց այն հայտնությունը, որ Աստված տվել էր իրեն, որ ինքն է Աստված, իրենից ջոկ Աստված չկա, ապացուցել էր, հաստատել էր Սողոմոնի կյանքում, բայց Սողոմոնը մոռացավ։ Բայց հետաքրքիր է օրինակ Մարիամի մոտեցումը։ Մենք գիտենք Աստված Մարիամին հայտնվեց, այսինքն Աստծո հրեշտակը հայտնվեց, խոսեց նրա հետ կապված, որ Աստված իրեն ընտրել է, Մարիամին ընտրել է, որպեսզի Աստծո որդին Քրիստոսը նրանից ծնվի։ Այնուհետև, ասենց ասած, Մարիամը շատ բաներ տեսավ, Քրիստոսի ծնունդը, տեսավ մարդկանց, օրինակ հովիվներին, որ եկան Աստծուց հայտնությունով եկան երկրպագություն արեցին մանուկ Քրիստոսին նոր ծնված, տեսավ մոգերին, չէ, որոնք երկար, ասենց ասած, ճանապարհ էին կընտրել եւ եկան երկրպագեցին։ Այսինքն ինքը Աստծուց հայտնություններ առավ։ Աստված նրան, ասած, հայտնեց, բացահայտեց, օրինակ, ով է այս մանուկը, որ քեզանից պիտի ծնվի, որ նա Աստծո որդին է, Աստված հայտնված մարմնի մեջ։ Եվ կարելի ասել մոտ 30 տարի Մարիամը ոչ մի բան, ասենք այդպես մի արտառոց բան չտեսավ Քրիստոսի վրա, օրինակ հրաշք կլներ, նշան կլներ, զորություններ, որ Քրիստոսի ձեռքով կատարվեր։ Չէ, սովորական մի երեխա, խելոք, հնազանդ, վրան Աստծո իմաստությունը շնորհք եւ մեծանում էր, այդպես էր։ Բայց Մարիամը այն ինչ որ տեսել էր, լսել էր, Աստծուց առել էր,
Էդի սիրա սրտում պահել է իր ամբողջ կյանքի համար, ժամանակ անցավ, տարիներ անցավ, նա դա չմոռացավ, նրա մոտ այդ հայտնության կարևորությունն ու մեծությունը չփոքրացավ ժամանակի հեռանալու պատճառով, այդ հայտնության ժամանակից։ Եվ հիշեցնեմ ձեզ Ղուկաս ավետանից 2-րդ գլուխ 19 խոսք ասում է. իսկ Մարիամը այս բոլոր բաները պահում էր եւ իր սրտում մտածում էր։ Նմանապես 51-ում նույնպես այդպիսի խոսք է ասում, որ նա այդ ամեն ինչը պահում ու մտածում էր։ Եվ հետաքրքիր է, երբ որ կարդում ենք արդեն Հովանու ավետարանից 2-րդ գլուխը, ինչ ենք տեսնում, առաջի հրաշքը, որ Տեր Հիսուս Քրիստոսը կատարեց, հիշում եք, չէ՞, երբ եղավ, Կանայում եղավ, Կանա քաղաքում, հարսանիք էին հրավիրել Տիրոջը եւ իր աշակերտներին եւ Մարիամն էլ նրանց հետ էր։ Եվ ասում է հարսանիքի ինչ որ ժամանակում գինին վերջացավ։ Անես չէ որ նորից եմ ասում Մարիամը լիքը ասենց ասած հրաշքներ էր տեսել, հերթական պահներ, որ ինքը արդեն գիտեր, Հիսուսը կարա հրաշք կատարի, չէ, ոչ մի բան չէր տեսել, նորից եմ ասում, Սուրբ Գիրքը ներկա, ասում է դա առաջին ինչը պետք է լիներ հրաշքը, բայց լնայեք Մարիամի համոզվածությունը, այն ինչ որ նա ընդունել էր, իրոք մտածել էր, սրտում դրել էր ու ամուր պահել էր, չէր մոռացել, ինքը գիտեր ում նա մեծացնում, ով է իր որդին, մարմնի կողմանից իրեն, բայց հոգու կողմանից Աստծո որդին է, Աստծո զորությունով, Աստծո իշխանությունով։ Եվ երբ որ այդ պահը եկավ, կուզեք կարդամ ձեզ համար, 2-րդ գլխից Հովանու 1-ից 6, ասում է, երբ որ հարսանիքն էր, երրորդ օրը հարսանիք էր Գալիլեայի Կանայում, եւ Հիսուսի մայրը այնտեղ էր։ Հիսուսն էլ կանչվեցավ այն հարսանիքը եւ նրա աշակերտներն էր։ Եվ երբ որ գինին պակասեց, Հիսուսի մայրը ասեց նրան. «Գինի չունեն»։ Հիսուսը նրանց ասեց. «Քեզ ինչ բան կա ինձ հետ, կին, իմ ժամանակը դեռ չի հասել»։ Նրա մայրը ասեց սպասավորներին. «Ինչ որ ասեց ձեզ, արեք»։ Եվ ասում է այնտեղ 6 կարասիներ կային ջրով լցված եւ դու գիտեք այդ ջուրը ինչ դարձրեց Տերը հրաշքով գինի, բայց Մարիամին ուշադրություն դարձրեք։ Իրոք իր մոտ ոնց որ 3 էր այդ վկայությունները, այդ հայտնությունները առե։ Ինքան թարմ էր, վստահ էր, համոզված էր, ժամանակը չէր փոխել իր համոզմունքն ու վստահությունը, որ Քրիստոսը իր որդին, Հիսուսը Աստծո որդին է։ Եվ ինքը համարձակ վստահ ասում էր, դիմեց Հիսուսին եւ հետո սպասավորներին, ինչ որ կասի, արեք, այսինքն ինքը այդ հարցը կլուծի, որտեվ Աստծո որդին է, կարելի է այսպես ասել։ Գիտի ումներ։ Բայց անցել էր մոտավորապես նույնպես եմ ասում, այդ հայտնությունից 30 տարի։ Այո, նա ամուր էր բռնել դա։ Եվ դա կարևոր էր, նես չի որ այդ պահին էր, հա, ուրախացավ, լավ է, իշ լավ է, մեկ էլ մոռացավ։ Մեկ էլ սկսեց այնց վարվել, որ կարծես թե սկի չեր էլ լսել էտի, չեր էլ տեսել, բայց դες մարդիկ տեսնում ենք։ Բաներ են առնում Տիրոջից, հասկանում են, բացահայտվում է, թե իրանց կյանքում գործեր է անում, ժամանակ անցնում է, անենց են իրանց բամ, կարծես թե ոչ լսել, ոչ իրենք են այդ լսողը, ոչ իրենք են այդ տեսնողը, անհավատի նման։ Այսպես։ Շատ հաճախ այդ հայտնությունները Տիրոջ տված, ասենց ասած, Տիրոջ գործը մարդը թողնում է հենց ինչ որտեղ մոռանում է, թողնում է այդ նեղությունների, դժվարությունների պատճառով։ Այո, տեսնում ենք։ Եգիպտոսից դուրս եկած ժողովուրդ կար, որը մեծ հրաշքներ տեսավ Եգիպտոսում։ Մեծ, շատ մեծ։ Այդ հրաշքները, այդ գործերը Աստծո հայտնություններ են, այսինքն Աստված սրանով հայտնում էր. ես ձեզ պաշտպանում եմ, ես ձեզ խնամք եմ տանում։ Աստծո զորություններ երևում, Աստծո իշխանություններ երևում, Աստծո մեծություններ երևում, Աստծո հավատարմություններ երևում, սրանք բոլորը դասեր էր, որ այդ ժողովուրդը պիտի առներ ու ճանաչեր Աստծուն, իր ամբողջ կյանքի համար էին սրանք։ Բայց տեսնում ենք, հենց որ մի դժվարության մեջ էր ընկնում, նեղության մեջ էր ընկնում, ոնց որ այդ ժողովուրդը չէր, որ իրանց աչքով տեսել են, թե Աստված ինչ արեց Եգիպտոսում եգիպտացիների գլուխը փարավոնի գլուխը իրենց համար, ու իրենց ազատի։ Նեղվում, տրտնջում, բողոքում էին, ապստամբում էին, Աստծո ծառա Մովսեսի դեմ սկսում էին հակառակ խոսել, կռիվ անել, անհավատություն անել, կարծես թե սա Աստված բերեց մեզ կոտորի ստեղ։ Մոռացան։ Այս բանը կամ արթում է, Ջորջ ջան։
Աստված մի բանի մեջ մարդուց հանում է, օգնում է, ձեռք է մեկնում, մեկ ուրիշ փորձանքի մեջ մարդը արդեն մոռացել է, չի հիշում, ախր Աստված այդ նույն Աստվածն է։ Այն ժամանակ, որ օգնեց, չի փոխվել Աստված, Աստված էլ արել է, որպեսզի ոչ թե մի հատ այդ պահին քեզ ձեռք մեկնի, այսինքն այլ նաև այս պահին էլ, որ հիմա այս դժվարությունից դու նրա էդի հիշելով, ոնց որ ասած, վստահ ես Աստծուն, հավատաս Աստծուն։ Անկամ աշակերտների մոտ այդ խնդիրները կար, եթե հիշում եք։ Տեղ կար ասում է աշակերտները իրենց աշկով տեսան, Տերը մեծ բազմություն, հազարավոր մարդկանց մի քանի հացով եւ մի քանի ձկով ինչ արեց, կերակրեց։ Ասում դրանից հետո ճանապարհ էին գնում, Հիսուսը ասեց զգուշ կացեք փարիսեցիների եւ հերովդեսականների խմորից, իրանք թարս հասկացան, սխալ հասկացան, իրանք մտածեցին, թե հաց քիչ են վերցրել, Տերը անհանգստանում է հացի համար, հաշ չունենք։ Տերն էլ բարկացավ իրանց վրա։ Այսինքն ինչի՞ եմ ասել, չեք հիշում, քանի հացով քանի հազար ժողովուրդ կերակրեցի, մի թե ոնց որ ասած ես պիտի անհանգստանամ հաց չունենք։ Եթե կարողանում եմ մի քանի հացով հազարների կերակրեմ։ Այսինքն տեսնում եք, մարդը աշակերտները տեսել էին իրենց աշկով այդ հրաշքը, ուրախացել էին, փառավորել են ասում, բայց եկավ իրավիճակը իրանց նեղության ժամանակ մոռացան Հիսուսի այդ ոնց որ ասած ով լինել այդպեսին են, սկսեցին անհանգստանալ, վերագրել Հիսուսի անհանգստությունը հացի չունենալուն, չլինելուն։ Կամ այդքան հրաշ նշաններ հենց փորձանքը մեկից մեծանում էր, ասում եմ, հենց օրինակ նավով անցնում էին, չէ՞, ծովի վրայով։ Հենց մի բան էր լինում, մեկ էլ Տեր, ասենց ոնց որ անհանգստանում էին, խորտակվում ենք, կորսվում ենք, չէ՞, ասենց Տերն էլ իրանց հանդիման, ինչու եք անհավատ, չէ՞, ուրա ձեր հավատքը։ Այսինքն այսքան բան, որ ձեր կյանքում դուք ձեր աչքի առաջ ես արել եմ, տեսել եմ, սրանք բոլորը ձեզ համար բացահայտումներ են, դուք իմանաք արդեն ով եմ ես եւ ինչ կարող եմ անեմ եւ վստահեք ինձ, որ երբ որ դժվարությունը գա, վստահեք ինձ, այսպես է։ Այո, այդպես է։ Կամ գիտեք ինչ կա, ասենք, ինչ իրավիճակները կարան մարդը թողնի իր իրավիճակներում իր ունեցած Աստծուց դասերը, հայտնությունները։ Երբ որ մարդու համար ինչ-որ մի բան, որ Աստված խոսում է կամ գործում է Տերը, Տիրոջ ծառաները, իր տրամաբանության մեջ չի տեղավորվում, խրթին է, անհասկանալի է, դժվար իմացնելի է, հա, կարան դրա պատճառով այն ինչ-որ, օրինակ, Աստված ցույց է տվել, ապացուցել է, սա իմ ծառան է, կամ Հիսուսի համար ապացուցում էր, նա ճշմարիտ է, նա Աստծո որդին է, նա Մեսիան է, Կարան այդ խրթին բանը չհասկանալու պատճառով ամեն ինչը ասենց ասած խաչ քաշեն դրա վրա ու մերժեն, թողնեն այդ հայտնությունները։ Ես կուզեմ հիշեցնեմ ձեզ օրինակը Հովանու 6-րդ գլխում Տերը ժողովրդի հետ խոսեց եւ այդ ժողովուրդը ասենց ասած այն ժողովուրդն էր, որին հրաշքով հաց էր տվել։ Բազմացրել էր մի քանի հաց, մի քանի ձկով կերակրել հազարներին։ Եվ երբ որ խոսեց, մի քիչ դժվար հասկանալի բաներ ասեց։ Ով որ իմ մարմինը չուտի, իմ արյունը չխմի, չէ՞, կյանք չունի։ Իմ արյունը խմողը մարմինը սուտողը կյանք ունի։ Եվ ես ասում եմ, ես նրան բանը հետին օրը կհարուցանեմ։ Խոսեց այս թեմայով, բայց մենակ այդ չասեց, էլի բաներ ասեց, որ կարային հասկանային, բայց հետաքրքիր է, որ հենց իր աշակերտներից, իր հետ մանեկող աշակերտներից, որոնք ընդունել էին, ոնց որ ընտրել էին, որպեսզի Տիրոջը հետևեն եւ Տիրոջից սովորեն, աշակերտ էին։ Նրանք էսի չհասկանալով, որ իրանց հասկացողության մեջ չտեղավորվեց, չկարողացան զանազանել, ուրիշ ձև հասկացան, վերցրեցին, բան արեցին, թողեցին, հեռացան Տիրոջից։ Բայց այդ նույն աշակերտները նույն Տիրոջից բազմաթիվ նշաններ, գործեր, խոսքեր էին լսել, որ իրանց համար ոնց որ ասած պիտի հիմք լիներ, ապացույց լիներ, որ խոսողը Քրիստոսն է եւ նա անբոլորովին ճշմարտություն է խոսում։ Եթե մի բան էլ իմ համար խորթ է, խրթին է, անհասկանալի է, դա ինձանից է, իմ անկարողությունից է, ոչ թե խոսողն է սխալ խոսում։ Չէ, վերցեցին այդ ամեն ինչը, ինչ որ կատարվել էր, Աստված ինչ որ ցույց էր տվել, դրա վրա կարծես թե խաչ քաշեցին, այդ բոլոր հայտնությունները թողեցին եւ այդ իրանց այդ մի
բանի պատճառով մերժեցին Քրիստոսին հետևելը։ Եվ կուզեմ կարդամ ձեզ համար, այդտեղ որտեղ երկու տեսակ, ոնց որ ասած, երկու խումբ աշակերտներ կային, ոմանք թողեցին, ոմանք մնացին։ 60-րդ խոսքում ասում է, եւ այս ժողովա 6:60-ում, եւ այս ասեց ժողովարանում, երբ որ Կափառնեայի մեջ սովորեցնում էր, եւ նրա աշակերտների շատերը, որ լսեցին, ասեցին. «Խիստ է այդ բանը, ով կարող է լսել դրան»։ Բայց երբ որ Հիսուսը գիտած իր անձումը, թե իր աշակերտները տրտնջում էր, դրա համար նրանց ասեց. «Դա գայթակղեցում է ձեզ, ապա ինչ եք մտածում, եթե մարդու որդին տեսնեք վեր գնալիս, որ առաջ էր։ Հոգին է կենթանացնողը, մարմինը ոչինչ օգուտ չի տալիս։ Այն բանը, որ ձեզ հետ խոսեցի, հոգի եւ կյանք է։ Բայց ձեզանից կան ոմանք, որ չեն հավատում, որովհետև Հիսուսը սկզբից գիտեր, թե ով են չհավատացողները եւ ով է նա, որ պիտի մատնե նրան։ Եվ ասաց նրա համար ասեցի ձեզ, թե ոչով կարող չէ ինձ մոտ գալ, եթե իմ հորիցը տրված չլինի նրան։ Եվ սրանից հետո նրա աշակերտներից շատերը ետ գնացին եւ այլևս ման չէին գալիս նրա հետ։ Հիսուսն էլ ասեց այն 12-ին. «Միթե դուք էլ եք ուզում գնալ»։ Սիմոն Պետրոսն էլ պատասխանեց նրան. «Տեր, ում մոտ գնանք, հավիտենական կյանքի խոսքեր ունես դու, եւ մենք հավատացինք եւ ճանաչեցինք, թե դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին»։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Չէ՞ որ ես ձեր 12-ից ընտրեցի եւ ձեզանից մեկը սատանա է»։ Եվ սա Իսկարիովտացի Սիմոնյան Հուդայի մասին էր ասում, որ նա էր մատնելու նրան եւ ինքը 12-ից մեկն էր։ Ուրեմն տեսակ, աշակերտներից ոմանք թողեցին գնացին, բայց այս 12-ը մնացին։ Երբ որ Տեր ասեց դուք էլ եք ուզում գնաք, ձեզ էլ է իմ այս խոսքերը գայթակղում։ Ինչ իրանք ասեցին. ուր գնանք Տեր։ Մենք տեսանք, մենք ճանաչեցինք, մենք համոզված ենք, դու ես Աստծո որդի Քրիստոսը, դու կյանքի խոսքեր ունես։ Այսինքն ինչ դու խոսում ես, դրանք կյանքի խոսքեր են։ Թեկուզ այդ բանը, որ խոսում էր այդ պահին Տերը, նրանք էլ չհասկացած, բայց նրանք իրենց այն ունեցածը, վերցրածը, հասկացածի վրա խաչ չքաշեցին, չմերժեցին, իրանց հայտնություններից չհրաժարվեցին, անկեղծ ազնիվ գտնվեցին։ Այսքան բան տեսել ենք, այսքան բան լսել ենք, համոզվել ենք, դու Աստծո որդին ես։ Հիմա մի բան, որ չենք հասկանում, դրանով չի նշանակում մենք քեզ պետք է թողենք հեռանանք։ Մի բան մեզ համար, եթե խրթին է, անհասկանալի է, մեր գաղափարի տրամաբանության մեջ չի տեղառում, չենք կարող հասկանանք, այդ չի շակում, այդ ամբողջ ինչ ունենք, բան անենք, մերժենք հեռանանք։ Եվ այդպիսի բաներ ցավոք սրտի, ասենք, մեկ էլ նայում ես, լինում են, որ մարդիկ ինչ որ պատճառով այն Աստված շատ օրինակ նշաններ է տվել, ցույց է տվել, բացահայտել է Աստծո ծառաներին, որ նրանք իմ ծառաներն են, խոսքի միջոցով հայտնություններ է տվել, բժշկություններ է եղել, հրաշքներ է եղել, բայց մեկ էլ մի բան, որ իրանց սրտով չի խոսվում, ասվում եւ այլը, կարծես թե չի տեղավորվում իրանց հասկացողության մեջ, վերջ, մերժում են, սկսում են արդեն չլսել, հակառակվել, կամ էլ թե չէ մի բանի մեջ, որ բան ես անում, ասենք, հանդիմանում ես, իրանք մտածում են, ճիշտ չի հանդիմանություն եղել, ճիշտ չի խրատ եղել, սկսում են արդեն հակառակվել եւ չլսել եւ չընդունել, բայց Աստված այդ նույն ծառայի միջոցով լիքը նշաններ է տվել այս մարդուն։ Ձեռքա մեկնել, բժշկել է, հայտնություններ է տվել։ Ես հիշում եմ, տարիներ առաջ միտեղ Չարենցավանում հավաքույթ ենք անում, այդ հավաքույթի տան անդամները իրանք վկայեցին, ասին մենք աղոթք ենք արել ամիսներով, տարով անգամ, որ Աստված մեզ համար, ասենք, ծառա ուղարկի, Աստծո ծառա ուղարկի եւ մեր տանը հավաքույթ լինի, մենք լսենք։ Եվ երբ որ ոնց որ ասած առիթ եղավ, որ դուք գաք, Աստծուց հայտնություն առանք, ահա իրանք են։ Ձեր աղոթքը, ես աղոթքին պատասխանը իրանք են։ Հիշում եմ Միլազ աղբերն ասեց դե այդ հայտնությունը, որ ունեք, ամուր բռնեք, տեսեք, որ հանկարծ չթողնեք այդ հայտնությունը։ Իհարկե մարդու խայսյաթ իմանալով եղբայրն ասեց։ Եվ ինչ եղավ, հարցեր առաջացան ընթացքում, չարություններ արեցին, հանդիմանեցինք, այդ իրենց ունեցած հայտնությունն էլ, այն որ դրանից առաջ շատ բաներ էին լսել, հիացած ասում են, իրոք դուք Տիրոջից եք խոսում, իրոք էսի Տերը խոսեց մեր հետ, իրոք էսի մեր կարիքներ եւ ուրիշ բաներ, որ կատարվեց իրենց կյանքում, այդ լրիվ մի կողմ թողեցին, մենակ նրա համար, որ իրենց սրտով չէր, կարծես թե սխալ տեղն են հանդիմանել իրանց, թողեցին։ Այսպես։
Իհարկե սրանք օրինակներ են, որ ես բերում եմ, բայց սրանք այս օրինակները այնպես չի, որ միայն այդ մարդկանց հետ, մարդու այս տկարությունը շատ ենք տեսել։ Շատ։ Աստծո ծառայի ձեռով օրհնությունը ստացել է, հաջողությունը եկել է, փրկվել է ինչ-որ դժվարություններից, բժշկություն է եղել, բայց հետո հենց մի հատ ուրիշ բան առաջամ տան մեզ սկսեց հակառակվել։ Մոռանում է, որ վերջապես ոնց որ ասած Աստված իր ձեռով քեզ ողորմություն արեց, ուրեմն լսի իրան։ Եվ շատ ասենց ասած այս հարցում հայտնությունները թողելու, Աստծո հայտնությունները թողելու հարցում շատ ասենց բանը ազդեցիկ է չարախոսությունն ու բամփասանքը, հատկապես սրա վրա կուզեմ ուշադրություն դարձնենք։ Այսինքն տեսնում ենք այսպիսի տկարություն մարդու մոտ, որ մարդը կարա մեծամեծ նշաններ, հրաշքներ, ասենց ասած գործեր տեսնի Աստծո կողմից, Աստծո ծառայի միջոցով, հետո գանան չարախոսեն, բամփասեն չարախոսները, այդ ամեն ինչը մոռանա, մի կողմ դնի, դրանց լսի, սկսի դրանց թելը թելի, ասենց ասած, դրանց միաբանվի։ Հետաքրքիր է, օրինակ հենց թեկուզ Տեր Հիսուս Քրիստոսի հետ կատարված դեպքը, երբ որ Տերը պիտի Երուսաղեմ մտներ, ասում է ամբողջ Երուսաղեմը դիմավորեց նրան, ընդ որում է դիմավորելը Մեսիայի հավիտենական թագավորի Դավթի որդի որպես դիմավորելն էր։ Էդի լավ էին հասկանում քահանաները, որ իրանք կարծես թե էդի համարում էին սխալ պատիվ եւ պահանջում են, ասում են Հիսուսին ասում են, հիշում եք, Տիրոջ ասում են, չես լսում քո մասին ինչ են ասում, յանում սխալ բաներ են ասում, էսի Աստված հայությունն է, դու այդ չես, քեզ այդ պատիվն են տալիս, լռեցրու նրանց։ Տերն էլ ասում էր, եթե անգամ մարդիկ լռեն, քարերը պիտի աղաղակեն, այսինքն սա բացարձակ ճշմարտությունն է նրանք, որ խոսում են, այդ պատիվը որ տալիս են։ Նա հավիտենական թագավորն էր, որ մտավ Երուսաղեմ։ Եվ այդ ժողովուրդը, այդ նույն ժողովուրդը մի քանի օր հետո ազդված քահանաներից, քահանաների չարախոսությունից, բամփասանքից նրանց դրդմամբ ինչ արեց, պահանջեց, որ Հիսուսին խաչը բարձրացնեն, մահվան մատնեն։ Իրանք տեսել են գրված է Ղազարոսի հարությունը, որ 4 օրվա մեռելին հարություն տվեց, էս էլ էր ազդե իրանց վրա։ Շատ բաներ էին տեսել, դրա համար էին Հիսուսին այդ անունով դիմավորում, այդպես փառավորում, այդ պատիվը տալիս։ Բայց բավական է մի փոքր աշխատանք չարախոսների կողմից, բամփասողների կողմից, թեքվեցին, մոռացան, թողեցին այդ հայտնությունը, որ Աստված իրանց տվել էր։ Եվ չարություն արեցին։ Կամ հետաքրքիր է, Գործք Առաքելոցում 14-րդ գլուխ 17-ից 19 խոսքերում, 7-ից 19 խոսքերում նկարագրված, չեմ կարդա, Պողոս ասում շրջում էր Ասիայում եւ քարոզում էր Քրիստոսի ավետարանը։ Եվ ասում եկավ մի քաղաք, Լյուստրիա քաղաք, այդպես է կոչվում քաղաքի անունը, ասում այնտեղ մի անդամալույս կար ի ծնե, եւ այս անդամալույցին բժշկեց Տիրոջ անունով, կարճ եմ պատմում։ Այդ ժողովուրդը հավաքվավ, ամբողջ քաղաքի ժողովուրդը, ամբողջ քաղաքը իմացավ։ Իրանց համար մեծ հրաշք էր, իրանց աշկի առաջին տարիներով ընկած անդամալույց էր, որ ողորմություն էր խնդրում, ու սա բժշկվեց։ Եկան Պողոսին ու Բարնաբասին վերցրեցին, տարան աստվածային պատիվ էին ուզում տային, ասում է, բերեցին, ուզում են զոհեր անեին, եւ էս էին ասում, աստվածները մարմին հագած իջել են մեր մեջ։ Այսինքն աստվածացնում էին, որպես մի հատ նշան, որ Աստծուց տեսան, իրանք մտածում են սրանք են հենց աստվածները, մինչև որ Պողոսը համոզեց, ասեց մենք Աստծո ծառաներ ենք, Աստվածա, կենթանի Աստված, որ այս գործը արեց։ Հա։ Ինչ է հետո խոսում Սուրբ Գիրքը։ Մի փոքր ժամանակ անց, գուցե ժամեր կամ օր, ասում է, կողքի քաղաքից չարախոս հրյաներ եկան։ Եվ սկսեցին չարախոսել Պողոսից ու Բարնաբասից։ Այդ նույն ժողովուրդը, որ Պողոսին ու Բարնաբասին ուզում էին աստվածացնեին, այդ նույն ժողովուրդը դառան քարկոծելով սպանեցին, ուզեցին սպանել։ Ավելի ճիշտ էսպես է, իրանք ինքան քարկոծեցին, որ մտածեցին մեռել է Պողոսը։ Եվ ասում է քաշեցին, տարան գցեցին քաղաքից դուրս, դեակը, ասես կարելի ասել։ Բայց ասում է, երբ որ աշակերտները այդ հավաքվեցին, Տերը ոնց որ ասես կանգնեցրեց, Պողոսը ոտի գա։ Բայց ես եմ ասում, լտեսեք չարախոսության, բամփասանքի, ասենց ազդեցությունը։ Մարդիկ մոռացան ամեն ինչ։
Մոռացան այն ինչ որ իրանց աշկով տեսել էին, այն ինչ որ իրանք անում էին, լրիվ ջնջեցին։ Իրանց տեսածը հեչ արեցին, ուրիշների ասածը հիմք դարձրեցին։ Ու սենց շատ է լինում, ժողովուրդ ջան, մարդը լիքը բաներ է տեսել, բայց էսի ազնիվ չի էլի։ Աստված այս ցույց տվեց, այն ցույց տվեց, այն ցույց տվեց իր ծառաների միջոցով, որ գործվեց։ Աստված սրա համար է ցույց տալիս, որ դու ճանաչես Աստծուն, ճանաչես նաև իր ծառաներին եւ լսես նրանց։ Այսքան բանը Աստված հայտնեց, այս Աստծո հայտնությունները, մեկ էլ անծանոթ մարդիկ, իսկի չճանաչող էլ Աստծո ծառային մարդիկ, որ ինչ որ տեղերից ինչ որ բամփասանք է լսել, գալիս են այդ մարդկանց ականջին նստում խոսում են, մարդը փոխվում է։ Այդ ինչ արդարություն է քո մոտ։ Այդքան բաները, որ դու տեսել էիր, կարելի է հեչ անել, մի հատ ուղղակի լսածով, էլի չճշտված, ասենց ասած ինֆորմացիայով հեչ անես ու դառնաս սկսես կասկածել ու հակառակվել, չընդունել։ Ու լավ իմացեք, Տիրոջ խոսքը ասում է Տիրոջ ծառաներին ասում է, որտեղ որ մտնեք, ասեք խաղաղություն, եթե այդ արժանի մեկը կա խաղաղության որդիկը, քո խաղաղությունը ինչ անի, նրա վրա հանգչի, այսինքն Աստծո ծառան, որ գործում է, իր գործը ընդունողների կյանքում խաղաղություն ու օրհնություն է անպայման լինում։ Բժշկություն, փրկություն է լինում, կյանք է գալիս։ Բայց եթե չընդունվի, ձեր խաղաղությունը ինչ ձեզ դառնա, այսինքն եթե անգամ շատ ենք տեսել, մարդը Աստծո ծառայի միջոցով ողորմություն է ստացել, ինչ որ հարցերից փրկվել են, բժշկություն, հիվանդություն եւ այլ, չգիտեմ, փորձանքներից, դժվարություններից, հետո երբ որ միաբանվել է այդ չարախոսներին, կատարվել է այդ խոսքը, այն խաղաղությունը, որ այդ Աստծո ծառայի միջոցով էր իր վրա հանգչել, հետա դառնում Աստծո ծառային, այսինքն իր վրա չի մնում, ինքը նորից ավելի չար բանի մեջ հանգնում։ Այդպես է։ Եվ այս օրերի համար ես կուզեմ հատկապես ուշադիր լինենք։ Սատանան, գիտեք, կոչվում է բանսարկու, մեր եղբայրների դեմ չարախոս, այդպես է բնութագրում Սուրբ Գիրքը։ Այսի իր աշխատանքն է, այսի ոչ թե մենակ իր բնավորությունն է, այս իր ռազմավարությունն է։ Սրանով ինքը ուզում է իր նպատակներին հասնի։ Այսինքն այն մարդիկ, որոնք կարան մարդուն օգնեն, մարդուն հասնեն, Աստծո ծառային, Աստծո գործ կատարեն, Աստծո օրհնություն բերեն մարդու կյանքում, այդ մարդկանցից չարախոսությունով ուզում են հեռացնեն, որպեսզի մարդը անտեր մնա, մենակ կոպիտ ասած մնա եւ չարը հեշտ իր հարցերը լուծի։ Այդպես է։ Մենք պետք է շատ զգուշ լինենք այդ բաների հետ կապված։ Այսօր անենց միջոցներ կան, որ կարան, ասենց ասեմ, անենց սարքեն, այսինքն անենց միջոցներ, որ անենց սարքեն բաներ, որ հավաստի դարձնեն, ասենց դու տեսնես, դու անգամ լսես ինչ որ բաներ, որ թվում է թե հեսա էլի ցույց են տալիս իրականը, բայց դա այսօրվա հնարավորություններով ստացված բանսարկություններ են, ասենց ասած կառուցած բանսարկություններ են։ Պետք է մարդը զգուշ լինի այդ ինֆորմացիաների հետ կապված։ Մեկ երկրորդն էլ այն ինչ որ ինքը ունի, ձեռքա բերի, Աստված իրան ցույց տվե հայտնելա, պետք է ամուր բռնի։ Շուտ պետք է մի ստից տեսածի ու լսածի պատճառով չհրաժարվի։ Հետո չի արդարանա Աստծո մոտ, որ ասի, գիտես ինչ Տեր Աստված, այս բանը իր մասին ասեցին, այն բանը դրա համար ես թողեցի, ես հրաժարվեցի, ես չլսեցի, ես սենց վարվեցի։ Տերը պետք է ասի, դու գիտես ով մարդ։ Դու գիտեիր ով մարդ, ով է ինքը։ Ով եմ ես, Տեր Հիսուս Քրիստոսը կասի։ Խի այդ դատարկ խոսքերին լսելով, ասենց ասած հնազանդվեցիր եւ հրաժարվեցիր քո ունեցածիցը։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ մեկ հատված Հովանու 9-րդ գլխից մի մարդու կյանքից, որ շատ հավատարիմ գտնվեց, ինչքան չարախոսեցին, ինչքան բամփասեցին, ինչքան ճնշում գործադրեցին, ինքը չհրաժարվեց իր ընդունած հայտնությունից։ Նրա համար մի բան, ասենց ասած, պարզ էր, ինքը իծնե կույր էր եւ Հիսուսը նրան բժշկեց։ Եվ իր համար էս էր պարզ, անհնարին է, չլսված բան է, որ Աստված չլինի մարդու հետ եւ մարդը մեղավոր լինի եւ մեղավոր մարդու ձեռով հանկարծ այսպիսի իր աշխատարվի։ Վստահ էր, նա Աստծո մարդ է։ Եվ ինչ կատարվեց, հետաքրքիր է, երբ որ բժշկությունը կատարվեց, Տերը թողեց գնաց հեռացավ այդտեղից, որտեղ գիտեր, ասենք, հрьяաները հետևում են իրան վնաս տալու, ասում բերեցին այդ իծնեկույրին, որ արդեն բժշկվել էր,
անգամ նրա ծնողներին բերեցին եւ հա էս էին ասում։ Կարդամ ձեզ համար, օրինակի համար ամբողջը չեմ ուզում կարդամ, 30-րդ խոսքից կարդամ։ Ասում է, երբ որ իրան ասեցին, որ փառք տուր Աստծուն, այդ մարդը մեղավոր մեկն է։ Դու ուղղակի Աստծուն փառք տուր, որ դու բժշկվես, բայց այդ մարդը մեղավոր մեկն է։ Ինքը ինչ պատասխանեց։ Ասում է, մարդը պատասխանեց նրանց ու ասեց. հենց դա ասում է զարմանալի է, որ դուք չգիտեք, թե որտեղից է նա, եւ նա իմ աչքերը բացավ, եւ գիտենք, որ Աստված մեղավորներին չի լսում, այլև եթե մեկը Աստվածապաշտ է եւ նրա կամքը կատարում է, նրան լսում է։ Աշխարհի սկզբից հետո չի լսված, որ մեկը կույր ծնվածի աչքերը բացած լինի։ Եթե սա Աստվածանից չէր, ոչինչ չէր կարող անել։ Պատասխանեցին եւ նրան ասեցին. դու բոլորովին մեղքի մեջ ես ծնվել եւ դու ես մեզ սովորեցնում եւ դուրս արին նրան։ Եվ Հիսուսը լսեց, որ նրան դուրս արին եւ նրան գտավ եւ ասաց նրան. դու հավատում ես Աստծո որդուն։ Նա էլ պատասխանեց եւ ասեց. Տեր, ով է նա, որ հավատամ նրան։ Հիսուսն նրան ասաց. տեսար էլ նրան եւ քեզ հետ խոսողն էլ նա ինքն է։ Եվ նա ասաց. հավատում եմ Տեր, եւ երկրպագեց նրան։ Եվ Հիսուսը ասեց. ես դատաստանի համար եկա այս աշխարհ, որ չտեսնողները տեսնեն եւ տեսնողները կուրանան։ Հետաքրքիր է այս մարդը, իրոք իր հավատարմությունը Աստծուց, իր հետ կատարվածի հանդեպ Աստված բժշկեց իրեն, ինքը, ասենց ասած, ինչքան ճնշեցին, ինչքան մեղադրեցին, ինչքան նեղեցին, ինչ միջոց գործադրեցին, չհրաժարվեց իր ընդունածից։ Ինձ բժշկողը Աստծո մարդը եւ ոնց որ ասած դուք եք սխալ։ Անկամ հանդիմանեց այդ բաներին, մեղադրողներին, տիրոջը բանփասողներին հանդիմանեց, իրանք էլ հանեցին նրան դուրս ժողովարանից։ Եվ տեսնում ենք ավելին կատարվեց, այսինքն նա որ հավատարիմ գտնվեց այս բանի մեջ, որ այն ինչ որ Տերը տվել էր, ամուր բռնեց, չթողեց, չանարգեց, չմերժեց, ամուր բռնեց, ինչ եղավ, ավելին ձեռ ստացավ, ասում նա որ ունի, չէ, եղածն էլ կավելանա, նա որ ունի կարծում է թե չունի կմերսվի, իսկ նա ունի կավելանա, այսինքն ինչ կատարվեց այստեղ, ինքը ավելի մեծ ճանաչողություն ձեռք բերեց, ճանաչեց Աստծո որդուն Հիսուս Քրիստոսին, երկրպագեց ու կյանք ստացավ։ Մինչև այդ աչքերի բժշկություններ ստացան, հիմա ավելին ինքը ձեռք բերեց։ Այո, այսպես է։ Եթե հավատարիմ գտնվենք մեր ունեցածի մեջ, Աստված ավելի պիտի օրհնի մեզ։ Բայց եթե թողնենք, կկորցնենք շատ բաներ։ Եվ շատ օրհնություններ անգամ որ ունեցել ենք, մեզանից կհեռանան, այդպես է։ Ամեն դեպքում խոսքից նպատակը էս էր, որպեսզի մենք իրոք այն ինչ որ Տերը մեր կյանքում գործել է, կատարել է, կենթանի Աստված, մենք դա ընդունենք եւ ամուր բռնենք մեր ամբողջ կյանքի համար։ Մեր կյանքի բոլոր ժամանակների համար դրանք անհրաժեշտ հայտնություններ են, ոչ թե ուղղակի միայն այդ բայ համար, չթողնենք։ Հատկապես նորից եմ ասում, չազդվենք բանփասանքներից, չազդվենք չարախոսներից, չազդվենք սատանայի այս գործը կատարողներից։ Դա կարող են լինել հոգևոր կոչվածներ, դա կարող են լինել անգամ, ասենց ասած, անհատներ, կազմակերպություններ, ղեկավարություններ, տարբեր կարան լինեն։ Չասենք, հա, այտենց, հա։ Այմա տեսքամ տարի դու ես տեսել, քեզ մի բան ասեցին վրաս սկսեցիր կասկածել, բայց քո աչքի առաջ են եղել Աստծո մարդիկ, Աստծո ծառաները, դու արդեն համոզված պետք է լինես, նրանք ով են, ինչ շարժառիթի տեր են, ինչպիսին են։ Աղոթք անենք, խնդրենք Տիրոջը, որ Տերը մեզ օրհնի այս հարցում, տկարություն չանենք, սխալ չգործենք եւ ասենց ասած չարիք չգա մեր վրա։